Ժամկետային զինվորների սխրանքները 44-օրյա պատերազմի ընթացքում իսկապես անհաշվելի են։ Հայրենիքի համար օրհասական պահին նրանք դարձան պատերազմի քաջ մարտիկներ, պայթյունների առաջին որոտների հետ իրենց մեջ բացահայտեցին նվիրյալ և հայրենասեր երիտասարդների, որոնք կռվեցին աննահանջ մինչև վերջին շունչը չընկրկելով թշնամու առաջ։ Գագիկ Աբրահամյանը կրտսեր սերժանտեր, հոկտեմբերի 2-ից ակտիվ մասնակցություն է ունեցել տարբեր ճակատներում մղվող մարտերին և իր ստորաբաժանումով թշնամու մեծ քանակությամբ զինտեխնիկա ու կենդանի ուժը ոչնչացրել։ 5-6 տարեկանում ունի արված նկարներ ձեռքի, որտեղ որ ինքը գծել է մեր սահմանը, ամբողջ Հայաստանը, ամբողջ ացած վիճակով, զինվորը, ես հայ եմ, նման նկարներ շատ ունի արված։ Դեռ փոքր տարիքից, 5-6 տարեկանից ինքը զինվոր էր։ Այսպես է սկսում զրույցը Ռիտա Դավթյանը, հերոս Գագիկ Աբրահամյանի մայրը։ Գագիկը Երևանից էր, մանկուց դասերակվել էր հայրենասիրական ոգով։ Մայրական կողմից պապը արցախյան գոյապայքարի ակտիվ մասնակից էր, զորավար Անդրանիկ ջոկատի հրամանատար։ Ուստի զարմանալի չէր, որ Գագիկը դեռ փոքր տարիքից տարված էր զինվորականի առօրյայով։ Իր խաղերը միշտ պատերազմին վերաբերվող խաղեր էր, այդ մանկական խաղերը։ Իր ձեռքով պատրաստված զենքեր կա, անգամ իր հուշատետրերի մեջ, անգամ իր քոլեջի դպրոցի տետրերի մեջ ամբողջ զենքերի նկարներ էր։ Գագիկը 11 տարեկանից զբաղվում էր պրոֆեսիոնալ ֆուտբոլով։ Փյունիկ ֆուտբոլային ակումբի սան էր դարպասապահ։ Մայրն ասում է, որ թին ամեն ինչ անում էր մեծ նվիրումով և ցանկացած գործ սիրում էր հասցնել կատարելության։ Թեև տիկին Ռիտան սրտի խորքում փափագում էր, որ ավակ որդին բժիշկ կդառնա, սակայն Գագիկ ընտրեց այլ մասնագիտություն։ Ասեց, «Մամ, կուզես վատ բժիշկ լինեմ, թե լավ ռեժիսոր»։ Ամեն ինչ ասված էր, ես երբեք չեմ բռնացել, որ չէ պետք այս լինի կամ իմ ուզելով, իրավորոշման մեջ ազատ է եղել։ Ինքը իր ընկերոջ հետ, կուրս ընկերոջ հետ, մի կադր, մի րոպե փառատոնին մասնակցեց, մի օրում քոլեջում մի հատ նկարահանում արեցին ու մի երկու շաբաթ անց հաղթեցին այդ փառատոնը։ Ռեժիսորայի ու օպերատորության բնագավառում իր մոտ ինձ թվում ամեն ինչ կստացվեր, որտեղ նույն Գագիկը կարճամետրաժ ֆիլմեր էր նկարում, որոնք ես նայելուց անձամբ շատ էի հավանում, իր մոտ այդ ամեն ինչը շատ լավ էր ստացվում։ Եվ երիտասարդ տղան ընդունվեց Երևանի տարածաշրջանային թիվ 1 պետական քոլեջի ռեժիսուրայի բաժին, ընտանիքի անդամներն ու դասախոսներն ասում են, այստեղ էլ Գագիկը ջանք ու եռան չեր խնայում լավագույնը լինելու համար։ Գագիկն ուսման 4 տարիների ընթացքում բազմաթիվ սցենարներ է գրում, պատրաստում տարբեր կինոժապավեններ, սակայն ի զարմանս բոլորի նրա ստեղծագործությունների հիմնական թեման պատերազմն էր։ Այդ տեսախցիկը ամբողջ օրը մեջքին, այդ ֆոտոապարատը, չգիտեմ, իր տարերքի մեջ էր, իր նկարահանումների մեջ էր, հատուկ ֆիլմ էր նկարել, որը նվիրված էր ապրիլյանին։ Ուսմանն ու ֆուտբոլին զուգահեռ Գագիկը նաև խոհարարությամբ էր զբաղվում և աշխատում էր ռեստորանում, սուշի էր պատրաստում։ Մայրը հիշում է, որ թին սիրում էր պլանավորել ամեն ինչ և նախապես գծած ժամանակացույցից երբեք չէր շեղվում։ Նա ոչ մի րոպե իր ապրած օրը անիմաստ չի ծախսել, դա էր հետաքրքիր։ Ինքը ինչ-որ մի հատ իմաստալից մի բան պետք է աներ, հենց այնպես Գագիկը իր օրերը 19 տարվա կյանքը չի անցկացրել։ Երիտասարդ տղան բնավորության համաձայն արդեն պլանավորել էր, հաջորդ քայլը Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտն էր, իսկ մինչ այդ անպայման պետք է ծառայեր հայկական բանակում։ Զորակոչվելուն պես Գագիկ ուսումնական զորամասում ձեռք է բերում հրետանավորի մասնագիտություն և 6 ամսյա դասընթացներից հետո անցնում ծառայության սահմանապահ զորամասերից մեկում։ Եվ այստեղ էլ երիտասարդ տղան աչքի ընկնում իր օրինակելի վարքով ու կարգապահությամբ։ Հաշվի առնելով նրա հունակություններն ու հմտությունները, Գագիկին ընդգրկել ենք նաև սերժանտական խորհրդի մեջ, և Գագիկը իր ունեցած գիտելիքներով կարողանում էր հրամանատարներին օգնել ենթակա անձնակազմի դաստիարակման հարցում։ Կրտսեր սերժանտ Աբրահամյանը բարեխիղճ ու կարգապահ ծառայության համար բազմից է արժանացել գովասանագրերի ու շնորհակալագրերի, իսկ հուլիսյան ռազմական գործողություններին ակտիվ մասնակցության համար պարգևատրվել է քաջարի մարտի կրծքանշանով։ Ցանկեց ասել մամավոր դիրքերից իջնեմ ինձ քաջարի մարտի կրծքանշանն են շնորհելու, բայց ափսոս այդ շքանշանը Գագիկը չտեսա, որովհետև
իջնում են պոստերից, նրանից հետո արդեն էս պատերազմն է լինում։ Եվ 44-օրյա պատերազմից էլ Գագիկն անմասն չի մնում։ Հոկտեմբերի 2-ից կրտսեր սերժանտն իր հրետանային ստորաբաժանումով թեժմարտերի մեջ է մտնում Մատաղիսի շրջանում, ապա նաև Մարտակերտում։ 44-օրյա պատերազմի ժամանակ Գագիկը եւ ընկերները իրենց տրված թիրախները խոցել են այնքան դիպուկ, որ ստացել են դիպուկահար մականունը։ Երիտասարդ տղան իր զինակից ընկերների հետ իսկական ահուսարսափ է տարածում թշնամու շրջանում դիպուկ հարվածներ հասցնելով թշնամու զինտեխնիկային ու ստորաբաժանումներին, եւ նույնիսկ պատերազմի այս թեժ պահերին տղաները հասցնում են նաեւ ծննդյան տարեդարձ նշել։ Գագիկը իր ձեռքի տակ եղած վաֆլիներից ու խտացրած կաթով տորտ է պատրաստում, լուցկիներ էր դրել, առել էր։ Գագիկը մոր հետ պարբերաբար կապի էր դուրս գալիս, մշտապես նրան գոտեպնդում և քաջալերում ռազմաճակատից։ Շատ կարճախոսել ու հստակ, «Մամջան, ամեն ինչ նորմալ է»։ Ու առաջի խոսքը, որ ասում էր, «Մամջան, հաց եմ կերել, նոր եմ զանգել քեզ, որ չհարցնես»։ Վերջին անգամ Տիկին Ռիտայի հետ Գագիկը զրուցեց հոկտեմբերի 27-ին։ Տրամադրությունը շատ բարձր է, շատ։ Ասեց, «Մամջան, լավ, տղերք կանչում են, մամջան, վաղ կզանգեմ»։ Սակայն ընդամենը ժամեր անց թշնամու անոթաչուն հարվածում է հրամկազմի խրամատին։ Գագիկն ընկերների հետ շտապում է օգնության, վիրավոր հրամանատարին հասցնում են խրամատ, սակայն երկրորդ հարվածը լինում է ճակատագրական։ Ցավոք 28 օր անընդմեջ մարտնչելուց հետո նույն հաշվարկը իրենց հրամանատարի գլխավորությամբ թիրախավորում է հակառակորդի կողմից և 7 միասին զոհվում են հենց մարտական դիրքում։ Տիկին Ռիտան հիմա հաճախ է հիշում, որդու կարծես մարգարեական արտահայտությունները, երկար վելուծում ու փորձում հասկանալ Գագիկի ասացների իմաստը։ Ավոկադոյի ծառը լաճացրեց, ասեց, «Մամա, այս ծառը լավ կնայես»։ Ասիխի, ասեց, «Այ կտեսնես, 2001-երի հերթն է լինելու»։ Գիտակցված մահան մահություն է։ Ես պարտավոր եմ ընդունեմ այդ փաստը, որովհետև իմ տղան իրա ուզելով ա արել, ինքը ի սկզբանե պոստ պահելու ցախոսել։ Երբեմն, որ ես ասում եմ, «Գագ, դու էլ ես սահմանի վրա ես ծառայում, Տավուշի սահմաններն էլ ա, սահմանամերտ գոտի ա»։ Ասում եմ, «Մամա, դու չես ուզում ես գնամ իմ երկրի սահմանները պահեմ»։ Իրա համար սահման ասվածը չգիտես ինչի Արցախից էր, բայց Երևակայ այդպես էլ կա։ Այժմ Տիկին Ռիտան աշխատում է զինվորական համակարգում, ասում է, շփվելով զինվորների ու նրանց ծնողների հետ, ինչ որ չափով կարծես ավելի մոտ է Գագիկին, այսպես ավելի է զգում որդու ներկայությունը։ Վերջերս ես փոքրիկ գիրք էլ գրեցի Գագիկի մասին, գիրք ավելի հուշեր ծնված օրվանից մինչև ծառայությունը, մինչև իր ապրած վերջին օրը։ Կրտսեր սերժան Գագիկ Աբրահամյանն իր անձնորած պայքարի ու հայրենիքի հանդեպ անմնացոր նվիրվածության համար հետմահու արժանացել է մարտական ծառայության և արիության համար մեդալներով։ Տիկին Ռիտան վստահ է, Գագիկի ու մյուս հերոս տղաների գործած ծխնակներով ու քաջագործություններով պետք է դաստիարակվեն մեր ապագա սերունդները, որպիսի իրագործեն իրենց ավագ եղբայրների, հայրերի ու պապերի փայփայած երազանքը։ Զարուհի Ռշտունի, Վոլոդիա Տերաստվածադրյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ